հերքդ վրա է հասել, հա? Բայց ես մերը չեմ, որ կայնեմ նայեմ, երբ ես գլուխս վրիցս կդրելու։ Կներես, Հոպար, կներես! Ուղղակի չգիտեմ ինչա, բեկը... Բեկը ինչ ունից անես դրա մարդին։ Բեկը կարկին տղա է, որ հանել ես ռադար է, սենց որ շամնակես, ես էլ կհանեմ ռադ կանեմ, հասկացար։ Հոպար, կներես։ Ուսկի իսան չես։ Լավ ես։ Տեսքդ լավ է, Փառք Աստծո։ Թե ինչ պատահեց Դորիթ չհասկացա։ Հազիվ էիր լավացել։ Բայց գիտես չէ, որ այս պահի լավ տեսքը ու լավ զգալը կապ չունի, պիտի հետազոտվես։ Իմ տղան դականի։ Դականի, որ ես հանգիստ լինեմ։ Հալեո, քեզ շատ եմ խնդրում, պապա այդ մի վշտացրու ու անպայման գնա ստուգվի։ Տեսնես էդ ով ա։ Դե լավ, ես գնամ։ Սպասի կգնաս։ Ես գնամ, դու պարկի հանգստացի։ Բայց քեզ շատ եմ խնդրում, անպայման կգնաս կստուգվես, պապա այդ մի վշտացրու։ Տղա ջան, հյուր ունես։ Բարի օր։ Բարև։ Գիտե՞ս։ Եկել եմ հիվանդատես։ Խոսացինք, չասեցիր, որ գալու ես, նստի։ Դե, ուզում էի քեզ ակնկալ անել։ Դե, երեխեք ջան, հեսա բոլորս միասին հասկուտ ենք, առավոտից հատ չենք կերել։ Դե լավ, ձեզ բարի ախորժակ, ես գնամ։ Չեղավ, Միշել։ Ձեզարամ, եթե կարողանայի, սիրով կմնայի։ Դե լավ, ես քեզ կճանապարհեմ։ Միշել, մերսի ամեն ինչի համար։ Բայց ինչ եմ արել, որ առողջ եղիր, հաջողություն։ Պակա։ Կարողա չպետք է գայի։ Ուղղակի որ ասացիր լավ չես զգացել, չկարողացա չգալ։ Չէ, ամեն ինչ կարգին է, հանգիստ եղի։ Բա Միշելը ինչ էր եկել։ Պապան էր կանչել։ Համով է շատ։ Համոզվեցիր, որ դրա մեջ մարդը մեռած է։ Համոզվեցի։ Զարմանում եմ, ես իրան ոնց եմ սիրել։ Դե դիրը պատիժը ստանալու է։ Չեմ ուզում անընդհատ բողոքեմ, բայց ամեն դեպքում ես շնորհակալ եմ Աստծուն, որ գոնե տղես ողջա։ Ճիշտ է, հիմա Լեռնոյի մոտ է, բայց կարևորը, որ ողջա։ Ուղղակի ես ինձ այդ երեխու ընտանիքի առաջ մեղավոր եմ զգում։ Ես տեսել եմ իրենք ոնց են այդ երեխուն սիրում, ինչեր են պատրաստ այդ երեխու համար։ Հա, ես շատ շնորհակալ եմ, որ իրանք երեխուն այսքան ժամանակ պահել են ու հոգատար են եղել, բայց այդ չի նշանակում, որ պիտի թողնեմ երեխես իրանց հետ մնա։ Դե հա, ով բան ասաց։ Ինչ ես կարծում, կընդունեն մեզ։ Ընդունելը կընդունեն։ Սկզբից լավ, բայց հետո մտավախություն ունեմ։ Մեկա պետք է գնանք։ Դե այն, գնում ենք։ Oh,
Այսինքն դու դեռ շարունակում ես հանդիպել այդ Անասեի հետ, հա՞։ Մամա, դա ընդամենը հրաժեշտի հանդիպում էր։ Իսկ քանի անգամ ես դա ասել։ Քանի անգամ ես ասել, էլ չենք հանդիպում։ Հանդիպել ենք ընդամենը հրաժեշտ տալու համար։ Բայց ասեմ քեզ, հրաժեշտ տալու համար պետք չի հանդիպել, աղջիկ ջան։ Ես Բեկից իմաց հայրուխու մասին, ու եկել եմ երեխուն տեսնելու, ոչ թե քննարկելու իմ ու իրա բաժանումը։ Քո փոխարեն ամաչում եմ։ Ոնց գետինը չես մտնում։ Ի տարբերություն քեզ ես հիշում եմ, որ այդ անհասցեն կին ունի։ Կարող եմ երեխուն տեսնել, թե գնամ։ Եթե իսկապես բաժանվել ես դրանից, կարող ես երեխուն տեսնել, ավելին ասեմ, կարող ես նաև վերադառնալ տուն, ես դեմ չեմ։ Այդ դու ես որոշում, ով գա, ով գնա։ Ձինան եկել է երեխուն տեսնելու։ Դու հրամաններն ես կատարում։ Նրանք էլ չեն հանդիպում։ Ձինան դրան գրողից ասնա ուղարկել։ Եթե հեքիաթներդ կգնաս ուրիշին կպատմես, իսկ հիմա շատ արագ անհետանում ես ստեղից։ Լեռնո, ես ցանկություն չունեմ որբ լինելու։ Իսկ ձեր կողմից ես անտեսված եմ, ու ինձ միայնակ եմ զգում։ Դու անտեսված չես, թիկունքիդ նենց մարդ կա, որի համար խաչ քաշեցիր բոլորիս վրա։ Ինչքան էլ ասեմ, մեկը դուք ինձ լուրջ չեք ընդունում։ Ավել լավ է գնամ։ Ինչպես տեսնում եմ, երեխեքին էլ չեմ կարա տեսնեմ։ Միգուցե ներենք երեխուն։ Դռան տեղը ինքը հիմա շատ արագ կգտնի։ Խնդրում եմ, եկեք հաշտվենք։ Եկեք միասնակ անդառնանք։ Դավաճաններին չեմ ներում։ Եթե ես հրաժարվել եմ Սառայից, որը մեղք չունի, որ Բեկի քուրն է, քեզնից կհրաժարվեմ ու կհրաժարվեմ, որովհետև դու բացահայտ քնում ես հորը սպանողի հետ։ Հերիքա։ Ձենը չլսեմ։ Ասում ես ինչ երբ պապատ Միշելին կանչել։ Վատես նումը Միշելը ստեղ էր։ Չէ, ուղղակի Լեո, եթե դուք դեռ իրար սիրում եք, ես… Ինչ ա նշանակում, եթե դուք դեռ իրար սիրում եք։ Պապան կանչել էր, Միշելն էլ եկել էր։ Թե դու էլ չես հավատում, որ կարա ուղղակի ընկերություն լինի։ Ինձ ճիշտ հասկացի, ես չեմ ուզում ոչ քեզ մեղադրեմ, ոչ էլ Միշելին։ Բայց ոչ ես եմ ինչ-որ բան արել, ոչ Միշելը, ոչ մեկիս էլ պետք չի մեղադրել։ Խնդրում եմ, այ պայմանավորվենք, հա՞։ Պայմանավորվենք, որ երբ որ դու զգաս, ես քո կյանքում ավելորդ եմ, ինձ միանգամից կասես։ Ես մտածում էի, որ դու ավելի թեթև ու հանգիստ ես։ Փաստորեն բոլոր աղջիկներն են, հա՞, այտենց։ Ձեր երևակայությունը միշտ շատ լավ զարգացած է։ Ուղղակի որ եկա մտա այստեղ ու տեսա դու ու Միշելը իրար կողքին նստած եք, խանդեցի։ Ճիշտ է, ես դրանից ինձ լավ եմ զգում, բայց պետք չի ավելորդ ու անիմաստ տեղը խանդել։ Ինձ համար հիմա շատ ծանր է այս խոսակցությունը, որովհետև գիտեմ, որ տղայիս ձեր հարազատ երեխայի նման սիրում եք։ Մենք մեր երեխուն չենք պատրաստվում տալ։ Սառան չի ուզում ձեզ նեղացնել։ Ես ուզում եմ իմանամ իմ տղան ձեզ մոտ ոնց է հայտնվել։ Շատ պարզ, մեզ իրան վաճառել են։ Որքանով էլ դա ցավալի է, բայց դա այդպես է։ Ու մենք այդ ընթացքում հասցրել ենք նրան սիրել հարազատ երեխայի պես, ինչպես ծնողներն են սիրում իրանց երեխուն։ Եվ չենք պատրաստում նրանից հրաժարվել։
Ես պետք է պայքարենք ում դեմ ուզումը լինի։ Ու արդեն բողոքել ենք այն կնոջ դեմ, ով վաճառել է մեզ երեխուն։ Մենք էլ մեր իրավունքները ունենք, որոնց պետք է հետամուտ լինենք։ Գիտեք, ես այնքան վիրավորված եմ, որ նույնիսկ չեմ ուզում մի տարածքում գտնվել այս կնոջ հետ։ Տեսեք, վախենում անգամ աչքերիս մեջ նայի։ Քո ներկայությունը ինձ զզվանք է պատճառում։ Եվ դա է պատճառը, որ նույնիսկ վրաց չեմ նայում։ Այնուամենայնիվ պատասխանեք, ինչպես եղավ, որ ձեր թոռը հայտնվեց ձեր քրոջ մոտ։ Քանի որ հարցս հոգեկան անհավասարակշիռ վիճակում էր, ես ստիպված եղա երեք երեխաներին վերցնել ինձ մոտ և ստանձնել նրանց խնամքը։ Իսկ քանի որ ես աշխատում եմ, ես չէի կարող երեք երեխաներին միաժամանակ պահել։ Սուտ է։ Ստիպված եղա երեխաներից մեկին տալ քրոջս, որպեսզի նա հոգտանի երեխայի մասին։ Իսկ նա այնքան սանձարձակ և այլանդակ մարդ դուրս եկավ, որ վերցրեց և փողի դիմաց վաճառեց երեխային։ Սուտ է, դա էլ է սուտ։ Այդ դեպքում, եթե սուտ է, ինչպես կարող ես ապացուցել, որ ես ստում եմ։ Կասես։ Ինչ ես անում ստե։ Բնականաբար եկել եմ քեզ մոտ։ Ինչի համար։ Եկել եմ իրերս հավաքեմ։ Դու չէիր ասում, որ պիտի բաժանվենք։ Ես էլի եմ ասում։ Հավատա, որ ոչ մի բան չի փոխվի։ Դե ուրեմն ավելի լավ, որ ոչինչ չի փոխվել։ Ուրեմն գալս իզուր չէր։ Հավատա, որ իզուր էր։ Կարա իր նեղություն չքաշեիր։ Վեշերդ կդնեի մեկի հետ կբերեր։ Ճնշվում ես իմ ներկայությունից, սիրելիս։ Բացարձակ, ուղղակի ինչքան քիչ հանդիպենք, այդքան լավ։ Ախպեններ ջան, շնորհավորում եմ։ Առողջ լինեք, հաջողակ, միշտ իրար հետ լինեք ու սպայկը։ Ոնց ասես, ախպերս։ Դու էլ մեր երրորդ ախպերն ես, ոչ։ Ինձ էլ կա։ Սար ջան։ Շնորհակալ եմ։ Է, աղջիկս, դու գիտակցում ես քո սխալը, բայց գնացքը շատ է հեռացել։ Ժողովուրդ ջան, դե ասեք երբ եք սեղանի շուրջ նստելու, որ ես կազմակերպեմ։ Մտածեցի, քանի որ գեղեցիկ սեռից ամենատարիքովը ես եմ, համել ես ընտանիքին օտար մարդ չեմ։ Դիկին տակույն շան ճիշտ եք ասում, անցեք գործի։ Շնորհակալություն խնամի ջան։ Դե ժողովուրդ ջան, ես հատուկ ենք արել, որ հավաքվենք միայն մտերիմ մարդկանցով։ Իրոք, այստեղ հավաքվել են մարդիկ, իրոք, ովքեր հասրել են արդեն հարազատադալ, ու կարծես մի ընտանիք են դարձել։ Ձեզ զգացեք ինչպես ձեր տանը։ Սար ջան, ո՞նց ես։ Ձեր կողքին ուրախ։ Իսկ դու գիտես, չէ՞, որ այսօր պետք է միշտ ճպտաս։ Դե ճպտա, ապրես։ Անկախ ամենից։
Ինչից ես դեռ իրան իմն եմ համարում։ Սուրսն ծորոր շուրոր։ Երեխաներիս հոր ծնունդին։ Բայց համոզված չեմ, որ հրավիրվածների շարքում ես։ Այո, հրավիրված չեմ, բայց չեմ կարծում, որ ինձ հատուկ հրավերա պետք։ Լուսի Աշիկ ջան, դու ընդհանրապես ինքնասիրություն չունես։ Գիտես, նպատակներիդ հասնելու համար պիտի գնաս զիջումների։ Ես իմ անձի հետ արդեն իսկ գնացել եմ որոշ փող զիջումների։ Դե ես գնամ։ Գնա։ Բայց չեմ կարծում, որ քեզ ներս կթողեն։ Ալո։ Եթե մի վարկյան էլ ուշ վերցնեիր, պատճառ կդառնար իմ համար քեզ չզանգելու։ Երկար մտածեցի քեզ զանգելուց առաջ։ Չէիր կողմնորոշվում։ Հա, չէի կողմնորոշվում, բայց չեմ էլ մոռացել այսօր ինչ օրը։ Ծնունդը շնորհավոր։ Լինես երջանիկ ու բախտավոր։ Թող կյանքը քեզ վերադարձնի քո բաժին երջանկությունը։ Դու ես իմ բաժին երջանկությունը։ Ես խոսում եմ այն երջանկության մասին, որը քեզնից գողացված է եղել դեռ մանկուց։ Չես հավատա, բայց այսօրվա իմ ամենամեծ նվերը քո զանգն ու շնորհավորանքն էր։ Բայց ես ավելի ուրախ կլինեի, եթե դու լինեիր ստեղ, իմ կողքին։ Դա հնարավոր չի։ Քո կողքին քո կինը պետք է ներկա լինի։ Ես կին չունեմ, ու դրա մասին ինձ մի հիշացրա։ Մենք բաժանման եզրին ենք, ու ինքը ստեղ չի ու չի էլ գալու։ Քեզ բարի օր։ Իմ օրը բարի կանցնի, եթե դու գաս։ Իմացի, որ քո այցը իմ ամենասպասված նվերն է։ Սպասում եմ, ու սախապ ճանս։ Գուցե շատերը չեն նկատում, բայց իմ աչքից չի վրիպում, որ դու պարզապես ժպիտ ես նկարում քո դեմքին։ Ես լավ եմ, քեր ջան, դու իմ համար մի անհանգստացի։ Այնքան շնորհակալ եմ, որ բոլորը տեսքան բան եք անում իմ համար, նույնիսկ ամաչում։ Կարող եմ ձեզ խանգարել։ Դու մեզ չես խանգարում, Աղջիկ ջան։ Ինչու ռոմանտիկ խոսակցությունը։ Հա, դու ի դեպ մի տեսակ պասիվ ես, իբրև հոբելյար։ Այ ես էլ եմ դա ասում։ Պարզապես չեմ կարողանում իմ ասածը հաստատել։ Համենք։ Բա ինչի որոշեցիք այստեղ նշել։ Դե որովհետև երեքիս ծնունդն էր ու ամենահարմար տարբերակը ես էր։ Նայած ում համար։ Ինչի՞։ Ինչ որ բան դահաճեք ես։ Հա, ես քեզ անկեղծ կասեմ, ինձ Միշելի ներկայությունն է դահաճում։
Բեյք, գիտեմ ինչ ես ուզում ասես, տեղյակ եմ, բայց ասեմ իմ անես սխալվի ու դես արել։ Չու են լավել ասկանում ես, որ չիշտ էր մտացում։ Ապեր լեղոն կո աղբերնա, ու ես վստահեմ ինք իրան սխալ բան թույլ չի տա, բրաս հանգիս լինես։ Մենակ չասես, որ զանգել ես ծնունդը շնորհավոր ես։ Քեֆի մեջ ես չէ, ծնունդ ես անում քո համար։ Միշտեր մտքովը չի անցնում, որ երեխը ծանր վիճակով հիվանդանությում է։ Ինչ ա եղել երեխուն։ Դե էլ սրտացավ մամա չխաղաս, հա։ Լեռնը ուր ա երեխեն։ Բարև ձեզ։ Բարև։ Դու քո գալով ապացուցեցիր, որ ամեն ինչ կորած չի։ Շնորհավորում եմ, երջանիկ լինես։ Մերսի, բայց իմացի, եթե երջանիկ, ուրեմն քո հետ։ Ընդունի, շնորհավորում ներս։ Մերսի։ Անկախ ամեն ինչից ես երկուսը սիրում են իրար։ Ինչ շատ վատ է։ Չի։ Որովհետև նրանք երբեք իրար չեն հասնի։ Ասա սրա գիժ աղբերը չհայտնվի։ Ահա, մի մեզ ծաղկեպուր ձեռքին կանգնի Սառայի ոտքերի տակ։ Իսկ Սառան ուր ա։ Հիմա կգա։ Դե, սիրուն աղջիկ, երբ ես պատրաստվում իմ հարսը լինել։ Գիտեմ, որ չեք շտապում, ասեմ, որ ճիշտ դուք եք անում։ Բայց ամեն դեպքում քեզ մի խնդրանք ունեմ։ Ինչ ուզեք, խնդիր չկա, ասեք։ Ասեմ, որ դու ինձ շատ դուր ես գալիս, որովհետև շատ զուսպ, հավասարակշռված, շատ գեղեցիկ աղջիկ ես։ Հենց այսպիսի աղջիկ էլ ուզում էի, որ Լեռնոյիս կողքին լիներ։ Շատ շնորհակալ եմ, բայց չասեցիք ինձնից ինչ եք ակնկալում։ Ուզում եմ, որ միշտ երեխուս կողքին լինես, առավել քան հիմա։ Ուզում եմ երբեք երեխուս մենակ չթողնես։ Քո ուշադրությունը շատ ա պետք Լեռնոյին։ Տիկին ատա, դուք հանգիստ կարող եք լինել, ես ինչ է լինի, Լեռնոյի կողքին կլինեմ։ Ուղղակի ուզում եմ ինձ սխալ չհասկանաք, բայց ես չեմ սիրում, որ ինձ թելադրում են, հատկապես երբ որ դա անում են օտար մարդիկ։ Իսկ ինձ թվաց, որ մենք այլևս օտար չենք։ Չէ, միանշանակ օտար չենք, բայց այդքան մտերիմ էլ չենք։ Չասես գնա, երեխու մոտ եմ եկել։ Ծնունդը չնորավոր։ Ինչ ծնունդ երեխես հիվանդանոցում ա։ Ցավ մոս երդդ։ Չէ, չի ցավում, հեն ինչ ես գում եմ ցավ չի, անտանելի տարապանք ա, որը կամ սպանում ա, կամ կյանք ա տալիս։ Եթե երեխես մեռնի, ես չեմ ապրի։ Ընտրում եմ թող մնամ երեխուս կողքը, կարող ա ինքը հիմա ներսում զգում ա, որ ես տեղ եմ։ Հիմա ինչ ես ինձ գրկել։ Որ սրտի մասին ես խոսում, իմ սիրտն էլ պակաս չի ցավում, երեխուս լավ լինելու համար ամեն ինչի եմ պատրաստ։ Հիմա էլ երնուն ես
Ինչ ես ուզում? Ուզում եի քո հետ առանձնանալ։ Ու շնորհակալ լինել, որ եկար։ Պետք չի։ Ինչը պետք չի։ Հա, թող բոլորը իմանան, մենք իրար սիրում ենք։ Ու առանց իրար չենք կարա։ Կարանք։ Ես ուղղակի անկեղծ եկել եմ քեզ շնորհավորելու։ Իսկ ես անկեղծ ուզում եմ քեզանից շնորհակալ լինել։ Արամ ջան, մի հատ էլ խմենք մեր հոբելյարների կենացը։ Ո՞ր է, որ խմենք։ Հա, մենակ Լեոնա երևում էներ զբաղված է։ Երջանիկ։ Կարող է իմանաս սարան որտեղա։ Չէ, ինչը շատ տարօրինակա։ Աղջիկներ, սարը այդ ինչ կա։ Չգիտեմ, երևի երեխեքի մոտա։ Չէ, ես այնտեղից եմ գալիս, չկա։ Ինչա նշանակում չկա, բա որտեղա։ Զանգի մի հատ։ Կներեք, որ ձեզ խանգարեցի։ Կարամ հասկանամ, քեզ ով է հրավիրել, որ հելել եկել ես։ Բայց ինչ ես հունից դուրս գալիս, կարելի ավելի հանգիստ։ Ես ընդամենը ուզում էի իմանալ տորթը արդեն կտրել եք, թե ինձ էիք սպասում։ Բայց դուք մի շեղվեք, կարող եք շարունակել ձեր սուրբ կամ էլ անարակաբարո գործողությունը։ Իդեպ, շնորհավոր ծնունդդ Պեկ։ Ձենդ կտրի, կանգնի ձյան, ոչ մի տեղ չես գնալու։ Ասում ես տեղը շատ էր զգացվում։ Ես էլ ոչ մի նման առիթի չեմ մասնակցելու, մինչև դու դուրս չգաս։ Ոնց է այս երեխե հեղթում, առանցից չես կարում։ Հա, չեմ կարողանում։ Աղջի, հերիքա խոսաս։ Էլի զոքանչս հետս չունի։ Ինքան ես խոսալու, մինչև այդ երեխեքին քնից անես։ Չէ, ուղղակի սարա երեխեքը մեզ հետ են ու քնած են, վախենում ա, որ կարտնացնեմ։ Դե ուրեմն, որ հասնես տուն, զանգի, սպասելու եմ։ Պարտադիր, ուզում ես քնելուց առաջ ձայնս լսաս։ Աղջի, լավ, լավ, կզանգեմ։ Լավ, պատժում եմ։ Ես էլ։ Քանի կար, քեզ լավ էիր զգում իրանց տանը, չէ՞, հենց զանգեց, մի անգամից վատացար։ Իրականում ես ուրիշ բանից եմ հիմա ջղայնանում։ Կարամ իմանամ, ինչի վրա ես ջղայնանում։ Ուզում եմ հասկանալ, Սարան ինչի երեխեքին իրա հետ չտարավ։ Ինձ համար դա շատ տարօրինակ է։ Հասնանք տուն, կհարցնես, ոչինչ, մի լավ էլ ամոթանք կտաս, որ գնացել ենք ծնունդ, ինքը բոլորիս առհամարել թողել գնացել է, առանց մի բառ ասելու։ Ես քեզ կտանեմ։ Ես չեմ ուզում։ Տենց ես ավելի հանգիստ կլինեմ, ինչ կլինի։ Ես չպետք է գայի։ Ամեն անգամ գալիս եմ ու ինձ խայտառակում եմ, երբ որ Նաստյան գալիս է ինձ ու քեզ միասին է տեսնում։ Հա, ինքը իրան շատ բարձր պահեց, իսկ իր այդ բարձրության կողքին ես ինձ ստորացված զգացի։ Ինքը իրան բարձր չպահեց, այդ ավելի ուրիշ բան էր, իր լռությունը ինձ ումից անեց, ավելի լավ կլիներ ու ես ավելի հանգիստ կլինեի, եթե ինքը իրան պահեր նենց, ոնց միշտ պահում է, այ դրա համար եմ ես հիմա անհանգիստ ու ասում եմ, ես քեզ կտանեմ։ Երևի հոգնեց, երևի զզվել այս նույն տեսարանը ամեն անգամ տեսնելով։ Ես քեզ խնդրեցի, որ գաս։ Դու ինձ չես խնդրել, որ ես գամ։ Ես իմ կամքով եմ եկել։ Իսկ հիմա գրկին անգամ շնորհավորում եմ քո ծնունդը, բարի գիշեր, հյուրերդ է քեզ ներսում սպասում։ Եկավ ու էլի ամեն ինչ արամ արեց։ Ինձ մտածելու տեղիք տվեց իր հանգստությունը։ Իսկ Դիանան չէ, ինձ չի հասկանում։ Ջղայնացած ես։ Նա ավել ջոկեցի։
ինչ ա եղել։ Սխալ բան եմ արել։ Մենք այս մտածում սրանից հետո Լեոյի հետ չես հանդիպել։ Բայց ինչի համար։ Կլինի հարցեր չտաս։ Ապր Լեոն շատ լավն է։ Ես հավանում եմ Միրան, ինքն էլ ինձ է հավանում։ Հետո դու մենակ ուրախ պետք է լինես, որ ես քո ընկերոջ հետ եմ հանդիպում։ Հայկա ջան, դու երևի շատ ես տարված Լեոյով, ու բաներ կա չես նկատում։ Օրինակ ինչ չեմ նկատում։ Ասա, գուցե հասկանեմ, գուցե աչքերս բացվի ու սկսեմ նկատել, հա։ Լավ, լսի, սենց եմ կանում։ Դու Լեոյոն չեք հանդիպում։ Հետ իմ ցանկությունն է ու իմ որոշումը դու պտի հարգես։ Հա, էլի կհարգեմ, բայց գոնե ասա իմանեմ, թե ինչ ես ինձ ընտրության առաջ կանգնացնում։ Լեոն քո հետ է, բայց Միշելին դեռ սիրում է։ Ես թույլ չեմ տա թեկուզ ոչ մի դումնավոր, բայց օգտագործի քեզ։ Հերիք էլ մի քանի հայացք ու ես հասկացա դու իրար սիրում եք։ Պարզա, դու հիմա ոչ մի բան ինձ չես ասում, ուրեմն ես էլ խոսք չեմ տալիս, որ հեռու եմ մնալու Լեոյից։ Դե արես աղջկան, բացատրի, որ ձեն չեմ անում, որ ցաղ չապրի։ Ինչի չեն թողնում ներս մտնենք։ Ասում են չի կարելի, բայց եթե ծնողներին չի կարելի, ապա ուրիշում ա կարելի։ Ինչի մեր կյանքը սենց ստացվեց։ Ես գտնելու եմ դրա ու սպան եմ։ Ապեր, ինչ ես անելու։ Գտնելու եմ քեզ ու սպան եմ։ Անընդհատ մտածում եմ, վերլուծում եմ, ուզում եմ հասկանամ, որտեղ եմ սխալ եղել, բայց չեմ գտնում իմ սխալը։ Ես քո հանդեպ շատ անկեղծ եմ եղել։ Դու մեղք չունես։ Նորություն ունեք։ Այո։ Ո՞նց է երեխան։ Սաբոք սրտի դրական դինամիկա չի գրանցվել։